Մայրաբերդու Մասկերանի քաղաքապետարանն առաջին անգամ է նման ծավալով շփաթորյա կազմակերպում։ Քաղաքապետարանի որոշմանն արձագանքել են մշակույթի և կրթության ոլորտների աշխատակիցները, ովքեր նաև իրենց երկու երաշտությամբ շփաթորյակին բարձր տրամադրություն էին հաղորդում։ Հիմնական գործը երեք կատարել են կոմունալ տնտեսության աշխատողները՝ տարածքը մաքրելով մացառուտներից։ Երեք խորհրդակցություն է եղել կազմակերպական հարցեր և ուրախ եմ դրա համար, և սա շարունակական իմաստ է կրելու, որովհետև սա մեր հպարտությունն է, ինչպես ամեն մի պատմամշակութային հուշարձան, որ մեր ինքնությունն է հաստատում այս երկրամասում։ Ասկերանի շրջանային պատմական միջավայրի պահպանության ծառայությունը պարբերաբար նման միջոցառումներ է իրականացնում Ասկերանի Բերդում շրջանի համայնքներում, համագործակցելով տարբեր հիմնարկ ձեռնարկությունների հետ։ Օրինակ, Արցախ գազ փակտ բաժինի տերական ընկերությունը օգնել է դարպասների տեղադրման գործում։ Իսկ ծառայության ներկայացուցիչը Գագիկ Սրելյանը նույնպես այստեղ է հիմա իր աջակցությամբ, ընկերներով, երիտասարդներով հաճախակի են կազմակերպում այսպիսի աշխատորյակներ, ոչ միայն այստեղ, մենք աշխատում ենք ակնաբնակավայրի մահմեդական հուշարձանների հետ նաև։ Հետագայում իհարկե մենք ծրագրեր կմշակենք երևի զբոսաշրջության վարչության հետ, այս հաշտակները ավելի կոորդինացնելու, ավելի նորմալ ձևով կատարվելու։ Զբոսաշրջիկների քանակը, որ արցելում են Մայրաբերդ, այստեղ Ստիգրանակերտ, ավելի են շատանում։ Թուրք և պարսկական ելուզակներից պաշտպանելու նպատակով 18-րդ դարի կեսերին կառուցված այս հսկաշինությունը յուր ժամանակին ծառայել է որպես ռազմակայան։ Ալյոշա Գաբրելյանը հպարտությամբ փաստում է, որ այս տարածքը բանակի շտաբ է եղել նաև արցախյան գոյամարտի ընթացքում, ժողովրդի մի մասն այստեղ է պատսպարվել, ուստի աչքի լույսի պես պետք է պահել պատմական կարևոր նշանակություն ունեցող նման կառույցները։ Շնամո արկերը եկել են թնդանոթի պատերին են հարվածել, նախկին պատերի, ոչ մի բան չի եղել, այնքան ամուր են։ Հետյաբա սա պաշտպանիչ մեր նշանակությունն է, որ հետագայում տաստված չլինի, բայց միշտ պետք է լինելու մեր ժողովրդին, հայ ժողովրդին։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր